Մեծ հանդիսավորությամբ Ստեփանավանի տարածաշրջանի Ուռուտ համայնքում բացվեց առողջության առաջնային պահպանման կենտրոնի նորակառույց շենքը, որի շինարարություն իրականացվել է Հայաստանի առողջապահական համակարգի արդիականացում ծրագրով 2015-ին հայտարարված շինաշխատանքների մրցույթի խնայողությունների հաշվին։ Նման շինությունների նման ենթակառուցվածքների հետ համատեղ վստահությունը էլ ավելի մեծ կլինի բնակչության մոտ, որ առողջապահությունը սա հիվանդանալու պահին չէ, այլ առողջապահությունը սա ամեն օրվա աշխատանքի, ամեն օրվա գործողությունների արդյունքն է, և սա իրականում իրականացնում է առաջնային բուժողակը, որի կարևորագույն հատվածը սա գյուղական ամբուլատորիաներն են։ Ուռուտի առողջության առաջնային պահպանման կենտրոնը երկար տարիներ գործել է մի տարածքում, որը չի ապահովել անհրաժեշտ աշխատանքային պայմաններն ու սանիտարական նորմերը։ Իրականացնում ենք և մանկական բնակչության, ինչպես ընտանեկան բժշկության գրասենյակի համարժեք աշխատանքները, մանկական ազգաբնակչության սպասարկումը իրականացվում, հղիների նախածննդյան հետ ծննդյան սպասարկումը և մեծահասակ ազգաբնակչության և հիվանդների և կանխարգելիչ աշխատանքները։ Առողջության կենտրոնը սպասարկում է Ուռուտ և Սվերդլով համայնքների բնակիչներին։ Գյուղապետն ասում է, որ հիմա արդեն երկու գյուղերի երեխաների առողջության առաջնային պահպանման համար լավ նախապայմաններ են ստեղծվել։ Հատկապես, որի տարբերություն հարևան այլ բնակավայրերի, այստեղ երեխաների ծնունդների թվի ցուցանիշը բարձր է։ Երևի տարեկան երկու գյուղինը մի 50-ի կարգ։ Դիպլոցում 145 աշակերտ ունի գյուղը։ Շինարարական աշխատանքների համար ներդրվել է 63 միլիոն դրամ, որից 2 միլիոնը համայնքի, 1 միլիոնն էլ մարզպետարանի ներդրումն է։ Կաբինետներն ու լաբորատորիաները նաև հագեցվել են առողջության առաջնային պահպանման անհրաժեշտ բոլոր բժշկական ու լաբորատոր սարքավորումներով կահույքով։ Բացի այդ, կենտրոնի բժիշկն ու բուժքույրերից մեկը մասնագիտացել են որպես ընտանեկան բժիշկ և բուժքույր։ Այս տարի հրատապ ծրագրով նույնպես նախատեսել ենք, որ մի քանի գյուղական համայնքներում կլինեն ԲՄԿ-ների վերանորոգման աշխատանքներ, բայց ամբուլատորիաների մասով կարելի ասել, որ մարզում նմանատիպ խնդիր գրեթե չունենք։ Տարվա ընթացքում կնորոգվեն 5 բժշկամանկաբարձական կենտրոններ։ Հրաչապապին Անարման Տիտանյան, Առաջին ալիք։